Ծերունը շրջվեց քո կողքինիդ այս ենց անես, ու ասես Աստված բարի ա։ Կարող ես նստել դու։ Դեք իրականում Աստված բարի ա։ Հաճախ մեզմոտ տպավորություն ալինում, որ երբ որ Աստված բարի ա, իմ կյանքում ամեն ինչ պետք է հալածի ուղի պես լինի։ Բայց գիտեք, երբեմն է մեր կյանքում ամեն ինչ չի լինում հալածի ուղի պես, բայց Աստված բարի ա։ Գիտես, երբ որ քո կյանքում ամեն ինչ հալածի ուղի պես ա, հեշտ ասել Աստված բարի ա։ Համաձայն ես իմեն։ Բայց երբ որ քո կյանքում դժվարություններ ու խնդիրներ կան, դու քո դժվարությունները ու խնդիրների մեջ ձեռքերը բարձրացնում ես, ասում ես Աստված դու բարի ես, դրան տարբեր բաներ են։ Համաձայն ես իմեն։ Ինչպես Հովհաննես Սարոն ասեց, իրականում Հովհաննես Սարոն մենք որ եկել էինք Մոսկվա, այն եկել էինք ուղղակի մասնակցելու, վերցնելու ծառայություններից, հատկապես ազատագրման, բայց չգիտեմ ինձ համար պատիվ էր, ինձ անսպասելի, որ մենք պետք է այսօր ստեղ ծառայենք։ Ես Հովիկն եմ, Հովհաննես Սարոն երևի իմ ազգանը ճիշտ չէին ասել, Մկրտչյանն եմ։ Ինձ երբեմն Հովհաննես Մկրտիչի հետ են զուգահեռ տանում։ Հովիկ Մկրտչյան, Հովհաննես Մկրտչյան, Հովհաննես Մկրտիչ, սենց երբեմն զուգահեռ են տանում։ Բայց ես ամուսնացած եմ, ունեմ մեկ կին, երեք երեխա, ավագ որդիս երկնքում ա, երկուսս ստեղ են, մենք ընտանիքով ծառայում ենք։ Ինձ միսիոնական դաշտում եմ, աղջիկս Արտակի միսիոնում ա, չնայած որ ինձ օգնում ա միսիոնական դաշտում Արագածավանում, մենք դա մեր 5-րդ տեղն ա, որտեղ եկեղեցի ենք բարձրացնում, ասես ծառայում ա և միսիոն, և նաև ծառայում ա փառաբանության մեջ, ինքը մեր եկեղեցու արգածային գործիքի ծառայողն ա։ Գինես ինքը ծառայում էր մանկական ծառայության մեջ պատասխանատու էր, ուղղակի ես դեմքերից հետո մի փոքր դերտակար ա, բայց չնայած որ այստեղ ինքը Արագածավանում էր, մենք ունենք մոտավորապես 40 երեխա եկեղեցում, մենք նոր ենք սկսել դեմ, մոտ մի տարի ու կես, երկու տարի չկես, պատերազմից COVID-ի հետ միասին մոտավորապես մի 25 անդամ ենք, բայց մեծ տեսիք ունենք։ 40 երեխան ամեն շաբաթ կիրակի եկեղեցում են, մենք կրակվում ենք այդ երեխաներին ու իրենց հետ կիրակնորյա դպրոց ենք անցկացնում։ Եվ շատ-շատերի ծնողները վկայում են, որ այդ երեխաները ոնց են փոխվում, եւ ես վերջերս մենք մի մեծ միջոցառում ենք կազմակերպել, նաև իրանց ծնողներին ենք հրավիրել, եւ շատերը ընդունեցին Հիսուսին, ու դրանից հետո անցած կիրակի օրը, չնայած այսօր ես նայում էի տեսախցիկներով, նոր մարդիկ երեկային, նոր ծնողներ են սկսել հաճախել եկեղեցի։ Գիտեք, իրականում Աստված բարի ա։ Ու Աստված ուզում ա քո կյանքի մեջ որոշումներ ունենաս։ Գիտեք, ամեն մի որոշում փորձվում ա։ Գիտեք, երբ որ մեր կյանքի մեջ մենք որոշումներ ունենք ծառայելու Աստծուն, այդ իրավիճակում գալիս ա փորձությունը, հասկանալով որ միջև էշ կմնաս քո որոշման մեջ, թե չէ։ Ու գիտեք, երբ որ դու որոշում ես ինչ-որ բան շահավիրել, փորձություն ա գալիս, երբ որ դու որոշում ես շուտ քայլ անել, փորձություն ա գալիս։ Ու հարց առաջան, որ փորձության ժամանակ ինչ ես անելու։ Գիտեք, վարորդը որ վարորդը իրանք լավ գիտե, երբ որ մարախուղը ոչինչ չի երևում, բայց դու վարում ես մեքենան։ Գիտես, հաճախ մեր կյանքում այդպես ա լինում, հաճախ մեր կյանքում մարախուղ ա լինում, հոգևոր, բայց գիտես, դու իրավունք ունես կանգնելու ու սպասելու, երբ պետք ա մարախուղը անցնի, դու պետք ա շարժվես, դու պետք ա շարժվես լսելով Աստծո ձայնը, դու պետք ա շարժվես Սուրբ Հոգով, ու գիտես, Աստված քեզ այդ մարախուղը մեջից հանելու ա, ու հետո մեկ էլ ուրիշ լսելու ես, որ այն մարդիկ, ովքեր որ մնացին մարախուղում, էլ դուրս չեկան, սա ուղղակի հարաբերական եմ ասում։ Դրա համար խնդրում եմ քո կյանքի մեջ որոշումներ ունեցիր ավելի մոտենալու Աստծուն, ավելի իր հետ գնալու, ավելի իրան ծառայելու, ավելի
իրա խոսքի մեջ լինելու, որովհետև առանց դրա հնարավոր չի։ Եվ որ ինձ ասեցին, որ ես պետք է ծառայեմ, չգիտեմ, ես շատ հիմար ունեմ խոսելու, ծառայելու, բայց իմ սրտում մի բան եկավ։ Ես չի եմ ինչեր ես ուզում սա ձեր հետ խոսել, դժվարության ժամանակ երկրպագիր Աստծուն։ Գիտեք, հեշտ է, երբ որ ամեն բան լավ է, ու ձեռքերը բարձրացնես, մենք ինչ առաջ երգում ենք։ Վերջեք ա մեկը քեզպես, հալելույա, ամուսինս ապաշխարել է, տղես օրտնված է, լավ օքին ունի, մենք ընտանիքով հրաշալի վիճակում ենք, տուն չունենք, տունել ունեցանք, հալելույա Հիսուս ջան, ինչ լավն ես դու, վերջեք ա մեկը քեզպես։ Բայց ինչքանով կկարողանաս ձեռքերդ բարձրացնես, երբ որ քեզ տվել են մի օր ժամանակ, որ այդ տունը պետք է ազատես, ու դու տուն չես գտնում։ Ու գալիս ես եկեղեցի, հարաբանություն հնչում ա, երկում են տեր չկա մեկը քեզպես։ Բայց գիտես, քո մոտ մի հատ հարց կա, բայց այսօր գիշեր որտեղ պետք է քնեմ։ Ու հարց առաջանում, ինչքան կարողանա ձեռքերդ բարձրացնես ու երկրպագես Հիսուսին այդ ժամանակ։ Գիտեք, հաճախ մեր կյանքում լինում են այնպիսի իրավիճակներ, որ մեզ համար տպավորություն է լինում, որ այն ելանելի է, վերջ, բայց իրականում, քանի դեռ Աստված չի ասել վերջ, ուրեմն դա վերջը չի։ Մենք քրիստոնյաներս պետք է մեր կյանքում որոշում ունենանք, որ վերջնականախոսքը Աստծուն է, ոչ թե վերջնականախոսքը բժշկին է, վերջնական խոսքը, չգիտես, ումն է, գիտեք, ձեր առաջ մարդը կանգնած, որ երկու անգամ մահացել է ուտել։ Գիտեք, որ դուք գորին հարցնեք, ինքն է ինձ պատկերակով, այս կաբինետից են կաբինետ հրե, այն կաբինետից են կաբինետ հրե, ու գիտեք, ես 9 ժամ եռած եմ եղել, 9 ժամ հետո, չգիտեմ, ոնց հարություն եմ առել, ես իմ կյանքից այդ 9 ժամը չեմ հիշում։ Բայց գիտեք, ես հիմա կանգնած եմ, ոտքի քարոզում եմ, որտեղ Աստված բարի է։ Գիտեք, հաճախ մեր կյանքի մեջ իրավիճակ է լինում, որ այդ դժվարության ժամանակ, դես սենց ոնց որ մեծ ծանրաքարեր սենց կախված դրանք ու թևերից, ու չես կարողանում ձեր ձեռքերը բարձրացնես, ու ասես, Հիսուս, մեկա դու ինձ տերն ես, մեկա ես երկրպագում եմ քեզ, կապ չունի ինչ ա լինելու մի ժամ հետո։ Գիտեք, այդ ժամանակ է երևում դու իրականում, ինչքանով ես Աստծո երկրպագում։ Գիտեք, որ դժվարությունը գալիս է, խնդիրները գալիս են, երկու տարբերակ կա, կամ դա գալիս է, որպեսզի մենք դրա միջոցով ավելի բարձրանանք Աստծուն, մյուս տարբերակը, որ դա գալիս է մեզ ճզմելու։ Նայես, թե դու ինչ ես անում։ Գիտեք, պատկերացեք, եթե ես այրեն չգիտեմ ոնց են ասում իրան, դինամիկը, հա, բարձրացնեմ, ուզես դնեմ իմ գլխին, հետո այս մյուսը դնեմ, հետո այն մյուսը դնեմ, հետո այն մյուսը դնեմ, հետո այն մյուսը դնեմ, հետ երես սենց ասել եմ հերիք արդեն որոնաշարած ես չտունը գալիսը, համաձայն ես իմ հետ, ու դա ինձ վնասելու է, բայց երես կարող եմ ուրիշ բան անել, մյուսը դնել ես մյուսի վրա, այն մյուսը ես մյուսի վրա, ու ինչ անել ավելի բարձանը դեպի Աստծուն։ Գիտեք, երբեմն ես թվում որ Աստված մեզ թողել է, բայց իրականում դա այդպես չի։ Երբեմն թվում որ դու աղոթում ես, որ պատասխան չես ստանում, բայց իրականում այդպես չի։ Աստված ամեն բանի մեջ հսկողություն ունի։ Որտեղ ինքը խոստացել է, որ միչև վերջ քեզ հետ եմ լինելու։ Կարող ես շրջվել կողքին ու ասել, միչև վերջ։ Գիտեք, միչև վերջ։ Գիտեք, մենք հենց հիմա ենք ուզում։ Հիմա, արագ, շուտ, սերի մայրը, պատկերացնում եք, եթե ձեր երեխան ծնվեր 3 ամսականում։ Դու կուզեիք, 3 ամսականում ինքը ծնվեր։ շուտ, վրաս, էլ չեմ կարում, էլ չի հելիքում, դժվար է քայլելս,
չեմ կարող կրանամ, շուտ թող ծնվի, ու երեք ամսականում ինքը ծնվեր։ Դու պատկերացնու՞մ եք, ինչ ահավոր էր։ Բայց իր ժամանակին, որ ծնվում է, ամեն բան գեղեցիկ է։ Եթենք հաճախ մենք մեր դժվարության մեջ ուզում ենք ռա, շուտ, շուտ, շուտ ընի, ամեն բան շուտ ընի։ Հիմա, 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 արագի մեջ, ինչ կա հիմա, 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 Աստվածին չես լռում, ինչի չես խոսում, հիմա եմ ուզում, հիմա եմ ուզում, հիմա։ Նա չատ վատ մոցիկ կա, չեն մաշանում հետ վետեղ, խաչու, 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 հիմա, հիմա, բայց ես Աստված ինչ-որ բանի համար ժամանակ ունի մեր կյանքի մեջ, ու մենք դրա մեջով պետք անցնենք։ Գիտեք, հաճախ Աստված թույն է տալիս իրավիճակներ, որպիսի մենք դրա մեջով անցնելուց, համ մենք մեզ բացահայտենք, համ էլ Աստված մեզ տեսնի, իրականումով ենք մենք։ Գիտեք, ելնորից եմ ասում, երբ որ ամեն բան քո կյանքում հրաշալի է, ամեն առավոտ արևը փայլում է, գիտես, երբ որ ամեն առավոտ արթնանում ես, ու ցիտիկները ծլվում են, չնայած ես չգիտեմ Մոսկվայում ցիտիկները ծլվում են, չէ՞։ Ծրգնում են, ինչ լավ է, ես առաջ անգամ եմ Մոսկվայում, ասեմ, մանակ, միշտ ենց եկել եմ այրոպորտ ու գնացել եմ ուրիշ տեղեկ, բայց ես անգամ առաջ անգամ Մոսկվայում եմ, դրա համար վարձությունը, դրոս նայում եմ միշտ համվոմած է, գիտեք, եվ որ ամեն բան լավ է, այնքան հեշտ ամեն առավոտ վեր կենալու ձեռքի հետ բարձրացնելով հետ չկա մեկը քեզպես, այնքան հեշտ է ժամանակ, գիտեք, ասում է, իրոք Տեր չկա մեկը իմ նման, ասում է, իրոք իմ նմանը չկա, իհարկե Հիսուս, Տեր չկա մեկը քեզպես, դու միակն ես ու վերջ, դու աննման ես, դու սքանչել ես, ասում է, իրոք ճիշտ ես ասում, իհարկե Հիսուս, կարողոտ գնում ես գործի, ասում են, դու գործից ազատված ես, ո՞նց, ինչի համար, պարզապես նրանք դրա համար, որ դու Քրիստոնյա ես ու վերջ։ Սկսվեց։ Գիտեք այդ դեպքում ինչ անում, ասես մի անգամից աչքի առաջ հաշվում ես, ասես ամսական այսքան վարձ տան վարձը, այսքան երեխու ուսման վարձը, այսքան սրա վարձը, բա այսքանը ո՞նց եմ տալու։ Եվ մեկ էլ մեկ այդ մակողիտ ասմը, բաս մեր Տեր չկա քո նմանը, լսուս մրե դրա ժամանակը չի, դերամ ինչ եմ անելու, ես ամսնով վերջա, վարձը չտվեցիս, չգիտեմ, ռուստեն էլ տնից ես մի անգամի չպրտում են դուս, չեն էլ արսնում կար երեխա ունես, բայց առավոտ երկում էիր, Տեր չկա մեկը քեզպես, ու հիմա հարց, հիմա կկարողանաս նույն բառեր ասել, Տեր չկա մեկը քեզպես, ու սենց ծախսերը ավելանում են, Տեր չկա մեկը քեզպես, վայ, խոստացել էի մեկին, որ ես ամսովեր տիրապարտն էլ տայի, սկսվում են դժվարությունները, բայց ժամանակ իրականում երևում է ինչ կա քո ներսում, ինչ կա քո ներսում, այդ ժամանակ է երևում, գիտեք, ես բանտում եմ ապաշխարը, 95 տվին ես բանտում եմ կյանքը նվիրի Հիսուսին ու միջեր հիմա ես ծառայում եմ իրան, գիտեք, այդ կյանքում իմ ոտ մի սովորություն կար, որ ես շատ էի հայոյախարը խոսում, եկ որ ես եկա Աստծուն իմ ոտ իմ առաջ դրած էր մի պլան կա, որ ես պետք է ազատվեմ այդ հայոյանքից, որ ես ամեն օր աղոթում էի, աղոթում էի, աղոթում էի, ծոմեր էի պահում, բայց կամ մի օր ես հասկացա, որ էլ ընդհանրապես չեմ հայոյ, Աստված ինձ մաքրել է դրանից, անցան տարիներ, ես մասնագիտությամբ մեքենայի վարպետը մարդու մեխանիկ եմ, ու մեկ օր աշխատանքի վայրում երբեմն լինում է բան, որ մուրճով պետք է տեղադրես դետալը, հարվածելուց
Ես հարվածեցի, որ ես ոսկորս կոտրվեցի, իմ ասենց մի քիչ ծորնուրա, բայց նորմալ աշխատում եմ։ Այդ հարվածի մեջ ասենց ծերս բռնած ես նռում եմ։ Մի ազնվորություն կա ուջանից էր։ Ես ապրում եմ աշտարակում, ասենց արեց։ Մի հատ քրվակ հանգստանաս։ Դες հենց այդ պահին հայտնվում է Սատանան։ Մի հատ քրվակ հանգստանաս։ Ու գիտես ասենց Եմոս մի չգիտես, մենք մեկ բան են ասում, չէ, այսինք դարբու ծավը քիչ էլ ես արանել Մերսեդես առավ։ Ուզ ես չգիտեմ իմ դարբու ծավը քիչ էլ ես էլ հայտվեր ասում մի հատ քրվակ հանգստանաս։ Իրանց լեզ մի իրանց բարձենտով, բարբարով էլ ուջանցնեմ մի քիչ ասումի արձենտ ունեն։ Դես ես շարժվեցի ու ասի, ականջի թետևը կտենած, բայց իմ շուրթերից չես լսի, որ ես հայրեմ։ Գիտեք, երբեմն Աստված թույլ է տալի, որ դու սեղմվես։ Հետ երևա, որ օճառը ընթաց ձեռքով, ուզեցել եք ավելի պինդ սեղմեք։ Հա, եթե չեք պրոցեսը գնացեք տուն, իրիկունը լոգան ընդունելուց փորձեք։ Էսեք ինչ ա լինում։ Այդ սեղմոսի կպլստանեն թռնելու է։ Գիտես, հաճախ իրավիճակ կա, որ Աստված թույլ է տալի դժվարությունը, այդ իրավիճակը, եւ որ քեզ սեղմում է, քո մեջ ինչ որ կա, դուրս է գալու, դու քեզ տելում ես, դու իրականում ով ես։ Դու այդ դժվարության ժամանակ էլ կարաս ձեռքերդ բարձրացնես ու ասես, տեր չկա, մեկը քեզ պես, թե սկսում ես փնթփնթալ։ Բայց բանը խիստ են ծեղավ։ Աստված ուր ես, Աստված, բայց դու խոստացել էիր ինձ, մարգարեական խոսքեր կար, որ ես բանը սենց արելու, բայց դու ուր ես։ Ասեմ ես Աստված իր տեղում է, երբեք իր տեղից չի բացակայում։ Ինքեն ձիրեր տներից չի, որ գնում ես քարտով արած վկներ եք տեղում չի։ Երբ եկա, չգիտենք, մի ժամ հետո գնում ես էլի տեղում չի։ Մի օր հետո գնում ես էլի տեղում չի։ Հինգ օր հետո գնում ես էլի տեղում չի։ Աստված միշտ իր տեղում է, երբեք ինձ չի բացակայում։ Բայց երբեմն Աստված թույլ է տալիս, որ այդ դժվարությունը մեզ բացահայտի մեզ, ով ենք իրականում մենք։ Ինչքանով եմ ես երբ կպատվում իրան։ Այդ դժվարության ժամանակ, ինչքանով ես կբարձրացնեմ իմ ձեռքերն ու կասեմ՝ Տեր, մեկը քո նմանը չկա։ Ինչքանով այդ դժվարության ժամանակ գոռում Տեր, ուր ես, ցավում ա։ Ուղղակի բարձրացնում են մեր ձեռքերն ասում են Հիսուս, մեկա դու ես Տերը, մեռնել մեկա դու ես Տերը, որովհետև քեզանից բացի ուրիշ ոչ մեկը չկա։ Գիտեք, ինչ եք մտածում, Հայր Աստված թողել էր Հիսուսին, հա, ես մի տեղ եմ ուզում կարդամ, Մատթեոս 27:46, ժամինի ժամանակները Հիսուսը մեծ ձայնով ահաղեց ու ասեց. Էլի, էլի, լամա սաբաքթանի, որ ասել է. Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Գիտեք, երբեմն մեր կյանքում այդ է տպավորությունն է, բայց երբեք Աստված մեզ չի թող։ Բայց այս տպավորությունը, որ ներկայացում են, չկա, դու ապրում ես մի հատ իրավիճակում, որտեղ ամեն ինչ չոր է։ Այստեղ բոլորը հայ են, չէ՞։ Գիտեն, չէ՞, փոխի դե ինչ բան է։ Հա՞։ Գիտես, երբեմն այդ չոր փոխին դիպես, կարծես ամեն ինչ չոր է, որ ինձ ուզում ես դու խեղդվում ես։ Գիտես, Հիսուս ասեց, Աստված իմ, Աստված իմ, ինչու ինձ թողեցիր։ Բայց իրականում Աստված չէր թողել իրան։ Գիտեք, մեր կյանքում հաճախ այնպիսի իրավիճակներ են, մենք բախվում, որ տպավորությունը, որ թողել Աստված մեզ։ Մենք ենք ու մեր իրավիճակը, ու մարդ չկա էր։ Ու այստեղ մի հատ մեծ հարց առաջանում։ Ինչքանով ես իմ ձեռքերս կբարձրացնեմ ու կասեմ Հիսուս, մեկա դու ես Տերը, ես երկրպագում եմ քեզ։ Ինչքանով կկարողանամ դա ասել տիրոջը։ Գուցե այսօր ես հենց քեզ
չեմ քաջալերում, գուցե այսօր քեզ ֆինանսական sense գետեր չեմ բաստողում, որ դու էլ վաո ասես, սո այսօր լավա գնում եմ տուն ու վերսա պարտկերես փակվելա։ Հիպոթեքս է գրել եմ առավոտ բանկ, ասեմ զրացելա ձեր պարտկերը։ Գուցե այսօր դրա մասին չեմ խոսում քո հետ, բայց ուզում եմ ավելի կարևոր բանի մասին խոսեմ, որ հաճախ մենք անցնում ենք այդ ամեն ինչի մեջով, որպիսի երկինքը տեսնի իրականում մենք ով ենք։ Իրական մեր ներսում ինչ կա։ Գիտեք շատ աստվածաբաներ երբեմն խոսում են, որ Եգիպտոսից քանան մեկ ասում է 3 օր, մեկ ասում է մի շաբաթ, մեկ ասում է 11 օրվա ճանապարհ է, բայց գիտեք երբ որ կարդում ենք աստվածաշունչը, Աստված խոսում է, որ այդ երկարեց այդ ճանապարհը, որպեսզի ձեր սրտի մեջին է երևա իրականում ով ենք մենք, երբեմն դժվարությունը գալիս է դրա համար, որ երևա ով ենք մենք։ Ոչ թե Աստված քեզ բաց է թողել, որ վերջ, այդ քեզ չեմ սիրում, գնա աշկից չերևաս, երբեմն ծնողները երեխեքին ասում են, չէ, գնա աշկից չերևաս, բայց երբեք Աստված քեզ նման բան չի ասում, գնա աշկից չերևաս, բայց Աստված ուզում է այն ինչ որ կամ մեր ներսում դա երևա։ Գիտեք, սերեք ուրեր եղբայրներ, երբ որ դուք լիմոնը սեղմում եք, իրա մեջից անանասի հուն չի գալիս։ Համաձայն եք իմ հետ։ Իրա մեջից լիմոնի հյուրն է կաթում։ Հիմա հարց, ուզում ամեն մեկս մեզ հարց տանք։ Երբ որ ինձ սեղմում են, ինչ հոտ է գալիս։ Եվ որ ինձ սեղմում թթված հոտ է գալիս, եւ որ ինձ սեղմում խռոված հոտ է գալիս, վերջ, այլ աշխոված չունեմ տենալու ես քուրիկին կամ եղբորը, որովհետեւ այն օր ինձ նեղացրեց։ Թե եւ որ մեզ սեղմում են, Քրիստոսի ամուսահոտությունն է գալիս մեզանից։ Գիտեք, եւ որ մեզ սեղմում են, Քրիստոսի ամուսահոտությունն է գալիս մեզանից։ Իմացած եղեք, որ դու թակավորության սենց ամբողջությունը քո ներսում է։ Բայց եթե որ դժվարությունը քեզ սեղմում է, սկսում ես փնփնտալ, սկսում ես սրանից նրանից գողոքել, սկսում ես նրան մոտ վազել։ Նայեք, ինչ ասում առաքյալը, գործ կարաքելություն։ Գործ կարաքելոս 14-րդ գլուխ 21 խոսքում։ Եվ որյան վերադառնում են, ասում են նրանց աշակերտները իր սրտերը հաստատելով, հորդորելով, որ հաստատ մնան հավատքի մեջ, եւ ասում էր, թե շատ նեղություն կրելով Աստծո թագավորությունը պիտի մտնենք։ Հիմա ասում եմ քեզ հարց տամ, եւ որ քեզ ավելս դա չի են տալիս, պատահաբար տվել ես 5000 ռուբլի, 8000 ռուբլի քեզ դա չի են տալիս, մտածելով որ 10000 ես իրաց տվել, ասում ես վաո, կապավ։ Թե ասում ես, գիտես կա կներեք, դուք ինձ ավել եք տվել։ Գիտեք իմ կյանքում մի քանի դեպք եղել ու մի անգամից ինձ հարցել եմ, դու հավատացել ես, ասել եմ հա, մենակ հավատացել եմ ասես բան կան։ Ամեն։ Շատ նեղություն կրելով, գիտես երբ որ քեզ հեշտ է խաբել մեկին ու կորզել ինչ-որ բան, բայց չես խաբում, երեք օր խոսում էի եկեղեցու հարաբերությունների մասին, ընտանիքի մասին, բայց չես խաբում, նեղություն չի։ Ես չեմ խոսում մնացած ուրիշ նեղությունների մասին, որ կարաս ամեն օր կրես, խոսում եմ նեղություններին կրել, որովհետև մենք էս աշխարհից չենք, մենք էս աշխարհի գործ չունենք։ Սերելի երիտասարդներ, քույրեր, եղբայրներ, գիտեք աշխարհ այսօր ամեն ինչ անում է, որպեսզի շատ բթեր հավաքի իր այս ցանցերում։ Ընդու պատրաստ են, չգիտեմ, ամենավերջի այլանդակ ձևի նկարներ դնելու, որ շատ բութ հավաքեն։ Իմ նկարների տակ ոչ մեկ բութ չի դնում, որովհետև ես շատ բարեպաշտ կեցվածքով նկարներ ունեմ։ Գիտեք, քո փրկությունը դրանից կախված չի։ Ամեն։ Քո փրկություն Հիսուսից է կախված, քո գնահատական է երկնքն է, բայց գիտես երկնքից, գիտեք ես երբեմն տենց ասում եմ, Աստված խփում է կարբրել, ասում է կներեք ձեր անունը ինչպես էր,
Ձեր նունը այնպես իմ նունը այն, այնպես իմ աղջկան, այնպես իմ սուրբ կյանքով ապրում։ Աստված ուրախանում է։ Այսպես իր դժվարությունների մեջով անցավ, բայց իր հավատարմությունը պահեց։ Իր խնդիրների մեջով անցավ, բայց չդադարեց ինձ երկրպագել։ Ասեց, հո իմ սարո, դու ես քո եկեղեցին, ես գնացի, դու ուր հետը մի չեղ կացեց ու գնաց։ Ուտեղ հո իմ սարոն ասմեր է, ուրակ ես բանը սաս պետք անես։ Եա, հետ էր պակաս, նատել դուք ինձ ասեք ինչ անեմ։ Գիտեք, եվ որ մենք խոնարվում ենք Աստծուն, այդ դժվարության ժամանակ մենք հասկանում ենք, որ մեր մեջից պետք է մի բան դուրս գա, անուշահոտությունը։ Անուշահոտությունը։ Ու գիտեք, եվ որ այդ անուշահոտությունը բարձանում է, երկինք դժողքի դուրը չի գալիս։ Դժողքի դուրը չի գալիս։ Իսկ երկնքի դուրը գալիս է, երբ որ դու այդ ամեն ինչի մեջով անցնելուց քո մեջից ուղղակի անուշահոտությունը բարձանում։ Ու գիտես Աստված քո կյանքի մեջ ամեն ինչի համար երկ ունի, ամեն ինչի համար պատասխան ունի։ Գիտեք, ես վերջում մի բանի մասին խոսեմ, ես մարդ եմ, որ անցել եմ շատ դժվարությունների մեջով ու հիմա էլ եմ անցնում, բայց իմ կյանքում մի որոշում կա։ Ես ուր գնում եմ ծառայելու, ամեն ինչ ծառայության ժամանակ։ Ես բոլորին ասում եմ, շրջվի ու կողքինիդ ասա, որ Աստված բարի է։ Ամեն։ Աստված բարի է։ Գիտես, երբ որ քո կյանքում ամեն ինչ հրաշալի է ու դու ասում ես Աստված բարի է, դա ուրիշ բան է, երբ որ դու այնպիսի փորձության մեջ ես, որ կատոկո վրա այդ մի 5 անգամ անցա դարձել ու դու չկաս, ու դու գոռում ես տափակ տեղից է Աստված բարի է, դու ամբողջ հոգևոր աշխարհին ցույց ես տալ իրականում ով է քո Աստված։ Որտեւ ինքան կարևոր է ամեն ինչը, որ ես ու դու իրականում իմանանք, որ մեր կյանքում երբեմն այդ կրակները գալիս են ոչ թե մեզ վնասելու համար, այլ այդ կրակները գալիս են ավելորդությունը մաքրելու համար։ Ինչ եք մտածում, ինչքան որ ոսկուն հալացնում են, պրոբ են գնում, հա՞։ Արժեքավորվում է։ Այդ կրակը նրա համար չէր, որ ոսկուն վնասեր, կրակը նրա համար էր, որ իր արժեքը ավելի բարձրացներ։ Սերես այդ կրակը, որի մեջ որ երբեմն դու կանցնես, իմացածելի քո արժեքը ավելի բարձրացնելու է։ Ամեն։ Գիտես, քո արժեքն է բարձրացնելու։ Դու ավելի թանկանոց ոսկի ես դառնում։ Գուցե ինչ-որ մասեր քեզանից պոկվեց, գնաց, թեթևացար, բայց արժեքդ ավելի բարձրացավ։ Այդ կրակն է, որ ինձ ու քեզ ավելի արժեքավորում։ Համաձայն ես դու հետ։ Շրջվի կողքին դասակ կրակից չվախենաս։ Ասում ամեն մեկի գործը, առաջի Կորինթացից 3:13, ամեն մեկի գործը հայտնի պիտի լինի, որովհետև օրը Երևան պիտի հանե, որովհետև ամեն մեկի գործը կրակը պիտի փորձի։ Ամեն մեկի գործը կրակը պիտի փորձի։ Դու անցնելու ես, ուզես, չուզես։ Դու անցնելու ես այդ կրակի մեջով, ուզես թե չուզես։ Գուցե մեկ ասի, ով էր Սարո, ես ում բերեցիր այսօր մեզ քարոզելու, ուրիշ ամենտարան չկար քարոզելու, գան ասեր, գիտես ինչ կա, դու ամենալավն ես, դու ամենասքանչելին ես, իրականում դու ամենալավն ու սքանչելին ես, բայց քո ամենալավ ու սքանչելի լինելով հանդեպ դու դրա մեջով անցնելու ես։ Երկնքի ճանապարհը դա է։ Հիսուսն ասեց, իմ ճանապարհը նեղա, փշոտ է, քարքարոտ է։ Այդ փշերը քեզ ծակելու է ու հարց դու ինչ ես անելու այդ ժամանակ։ Դուրս շրխկացնելու ես ինձ, քեզ ներ դրից է, չեմ ուզելու ներս ասնել, թե շարունակելու ես։ Այդ դժվարության ժամանակ, երբ որ քայլում ես, ոտքդ խփում ես քարին ու ընկնում ես, ծունկդ վնասվում է, հելում ես, ողողություն ես վերցնում։ Դեպելի երկինք, թե չէ, ես ինչ ամեն չի, բայց եվ աղտ լավ էր,
Ազատ իմ համար սրընթաց գնում է լայն ճանապարով։ Աստծո խոսք ասում է կերակը ամեն բան փորձելու է։ Ես ու մոտ կերակի մեջով ասնելու եք, որպեսզի մեր արժեքը ավելի բարձրանա։ Եթե դու ուզում ես նա ամենայժան կներեք ես բարիս համար, սիրելի քույրիս, եղբայրս, եթե դու ուզում ես նա ամենայժան ոսկին մնաս, թե ուզում ես նա ամենաբարձր էր, 999 ես, որ մեկն ես ուզում, բարձրը, քանի մարդկա որ ուզում է 999, ահա, իսկ քանիս ուզում են նա ամենայը, չգիտեմ ցածրանն ինչա, ուրեմն իմացած եք դու այդ կրակով պետք է անցնես։ Դու այդ կրակով պետք է անցնես, ու այդ կրակի մեջ ինչքանով ես պատրաստ ձեռքերը բարձրացնելու ու ասելու Հիսուս, ես քեզ սիրում եմ, լույն տերես։ Թե ուղղակի ասելու ես, ով հոգնեցի, լավ չէր եմ բախտ։ Դեք ես ենքան մարդկանց եմ լսել, որ ասում է լավ չէր կոմունիստների բախտ, ասում է խի։ Մեսի գողնում են գերի, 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 ասում եմ հիմա որևից է սեփականա տիրոջից, որ գողանաս գործից դուս են անելու քեզ, դրա համար դժվար է, իսկ հիմա ամենալավ ժամանակն է, գնա աշխատի, արարի, ստեղծի քո համար, քոն ունեցի, բացում ենք սառնոնը լիքներ, բայց դիտես էին բերում, ընդելից էին չէին բերում, գիտեք իրականում հեշտ է այդ ամեն ինչով, բայց երբ որ դու գինես վճարում, հասկանում ես այդ գինի արժեքը, համաձ են ես ինեմ։ Գիտեք, ես բժիշկ չեմ, բայց շատ անգամ տեսել եմ, գիտեք հիմա է, որ կա մեկ անգամ օգտագործման այդ սրբաները, սպրիչները, այրեն, սպրիչ, լավ, սպրիչ, ներարկիչ, Ավա չէ լավ օգնական ունենալը, մի անգամից ուշում է ներարկիչ։ Ես կոմունիստների ժամանակ ամեն մի քիչ ավելի հետ չկար մեկ անգամ օգտագործման։ Եռացնում էին, որից օգտագործում էին, եթե հանկարծ պայմանը նենց էր, որ դրսում էր ու հնարավոր չէր եռացնել, այդ ասերիքին ինչ են անում, վառում էին, ինչի էին վառում, ստերիլիզացնում էին, որպեսի վարակ չգնա, սերիս ես քեզ մի բան ասեմ, Աստված ոչ մի վարակ չի թողելու երկինք մտնի, ամեն բան պետք է ստերիլիզացվի, ու այդ կրակը կարաք է ստերիլիզացնի ցանկացած մեղքի վարակից, դա գուցե ցավոտ է, բայց վերջը լավ է, ու որ դու այդ կրակով ասում ես ու բարձրացնում ես քո ձեռքերը ու սկսում ես մեծ արելու օրդներ ասում, դու իրականում ցույց ես տալի, որ քո Աստվածը ամեն բանից վեր է, ամեն բանից վեր է, դրա համար այնքան կարևոր է, որ ես ու ճիշտ հասկանաք։ Գիտեք ես հաճախ եմ ասում, 21-րդ դարում ավետարանը այնքան բան են փոխել, դու մենակ հավատա Հիսուսին, ինչ ուզում ես արա, ո՞նց ուզում ես ապրի, ո՞նց կարա դես լինի, եթե որ Հիսուս ասում է շատ նեղություններ եք ունենալու, դժվարություններ եք ունենալու, բայց քաջացեք, ես հաղթել եմ, ամեն, քաջացեք, ես հաղթել եմ, բայց ասել եմ, որ ես ոչ մի բախում չեմ ունենա, բայց ասել եմ, որ եթե դու գաս Հիսուսին տունը բոլորը ճամետը պահելու են, ասեմ քեզ դես բան չկա, Հիսուսն ասեց, ես եկա, որ տան մեջ սուրեր սկսվեն, երկուսի երեքի դեմ գելնի, երեք երկուսի դեմ գելնի, դեզանից քանիսին են երեք օր ու գիշեր հալածել, ուզում ձեր բարձրացնես, որ երեք օր ու գիշեր անընդմեջ քեզ հալածել են քո հարազատները, քո ընտանիքի անդամները, բայց եթե մարդը կանգնած, որ երեք օր ու գիշեր ինձ հալածել են, երեք օր ու գիշեր, ու վերջում իմ առաջ պայմանդրին կամ մեն կամ քո եկեղեցին, դրան չէին ասում Հիսուսին, ասես առանց իմ եկեղեցու չեմ կարա, իմ ավագ եղբայրը ասեմ կոմ մեծ է, ստեղ շատերը կդիմանան, այդ կոմունիստների ժամանակ խրուստալիս մոխրաման կար, նենց խպեց սեղանին, որ կտոր կտոր եղավ, ասեց ես օրվանից դու իմ համար մեռած ես, դուք պատկերացնում եք,
դուք մեծ ընտանիքով նստած եք խնջույքի ու քո աղաք եղբայրը կենաց ասում եք եք խմենք մենք 5 եղբայր ենք եք եք խմենք մեր 4 աղբոր կենաց են մեկի համար մեռած ու դու նստած ես դե բոլորին բարևում բայց քեզ չեմ բարևում ես չեմ դիմանում ոնց բոլորին բարևեն ինձ չբարևեն ես ինձ 9-րդ հարկից կգցեմ ներքև ու ուղղ դժոխք Ես գիտեք, երբ որ դու հավատարիմ ես մնում Աստծուն, ձեռքերդ բարձրացնում ու սկսում ես երկրի բադոր մեկը դու ես իմ Տերը, գիտեք, անցնում են տարիներ, իրանք սկսում են ապաշխարել։ Գիտեք, այն եղբայրը, որով ինձ ծեծելով եկեղեցուց տունը տարե, 20 տարի ինձ անես պահանջվեց, որ ինքը Հիսուսին ընդունեց, ու սենց աշկերից արցունքը գնում էր, ու ամեն անգամ երկրորդից գալիս էր աշտարակ եկեղեցու հետ էր գնում։ Եկ բոլորի համար անհասկանալի էր, ոնց կարար այդ մարդը ապաշխարեր։ Հիսուսի համար ամենայն բան չկա։ Եվ որ քո դժվարության ժամանակ սերիս մենք երկրպանգում ենք, Աստծուն ասում ենք Աստված ջան, մեկա ցավոտ է, մեկա դժվար է, մեկա խնդիրներ կա, մեկա ինչ չեմ որ կա, մեկա դու իմ Աստվածն ես, մեկա դու իմ Տերն ես, ես շարունակելու եմ քեզ երկրպագել, շարունակելու եմ քեզ ծառայել։ Աստված իրավիճակներ Աստված իր անջատ վերա փոխում։ Երկու մարդ կար։ Երկու մարդ կար, որոնք որ շատ էին սիրում Հիսուսին, ու քարոզում էին Հիսուսի մասին։ Ու մի օր բռնեցին երկուսին, ճակատները պաչեցին, մեդալները կախեցին դոշերից ու տարան դրին բանտ։ Չի կարդաց, է՞, ես չի գրած։ Դենց է չէ գրած, դենց չի, ոնց է գրած։ Ով ես սարվես երբեմ ուսենց հումորը մանը, որ հասկանա մարդի կարդում են աստվածաշունչ, թե չէ։ Գիտեք ինչ ասում, գործ կարակերուստ 16:23 ասում է, նրանց շատ վերքեր տանուց հետո բամբ դրեցին, վերքը դուշը պաչելուց վերջինում, բայց մահակով խփելու ծլումը, համաձայն եք ինձ։ Ես մարդ եմ ու գիտեմ այդ ինչ բանը։ Երբ որ իմ հագուստս հանել էին բոլորս այդ մեջքիս վրա կապուտ գծեր երևում էր։ Այդ դուբինգ եքի տեղը նախքին կյանքում։ Ու գիտես դրել էին բանտ իրաց։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր։ Պատվիրել էին բանտապետին, որ զգուշությամբ այի նրանց։ Նրանք էլ այսպես հրաման անելու ներսի բանտ էին դրել, այսինքն տարել դրել էին կարսերը, այն ամենը խորը տեղը։ Ձերքեր ու ոտքերը կոճղերի մեջ։ Գիտեք ես մեկ օր նայում էի համացանցում այն ժամանակվա հալածանքի գործիքները։ Իրականում սարսափելի է։ Պատկերացնում ես, քեզ ձերքեր ու ոտքերդ այսպես դնեն փայտի մեջ։ Ու կապեն։ Ոչ կարաս գողի շուտ գաս, ոչ կարաս քնես, Գործիքներ կա, որ սենց պարաներ են կախած, ու սենց երկու փայտ են, մի տեղ վիզն են, մի տեղ ձերքերը, ու պատկերացնում ես դու այսենց ամբողջ օրը կանգնած ես, ոչ կարում ես քնես, ոչ կարում ես պփզես, ոչ կարում ես պարկես։ Ու գիտեք ես մարդիկ, այդ դժվարության, այդ հալածանքի մեջ, Աստվածաշունչը խոսում է, որ գիտեք ինչ էին անում, ասում է կես գիշերին Պողոսն ու Շիղան աղոթում էին ու Աստծուն էին օրհնում ու բանտարկյաները մտիկ էին անում։ Չէին փնփնտում, Հիսուս ջան, ոմանք քո մասին էին խոսում, ոմանք սրան էին արժանին, ոմանք թագավորական սեղաներին էին արժանին, ես ոնց հայտնվեցին բանտի մեջ։ Ասում էին օրհնում էին ու երկրպագում էին Աստծուն, փառաբանում էին Աստծուն, ու գիտես այդ ժամանակ երգում էին, «Տեր չկա մեկը քեզ պես»։ Բանտարկյալին նայում, ասում ես սրանց մոտ կա մի բան այն չի, ծեծե, ջարդե, մեկի աշկի տակն է սենց ուրած, մեկի գզից սենց արուն հետում է, չորացել է արդեն, այն մեկը սենց հազիվ է քայլում, ոտը հետը քաշատար, որ դու ինքան են տվես, ոտի մկան են ուրել է, բայց երկում են, դե չկա մեկը քեզ պես, դե չկա մեկը քեզ պես,
դեք այստեղ երևում էր հավատքը, ստեղ երևում իմ ուկու հավատքը, այդ ժամանակ ես կարամ, ասեմ, բեր չկա մեկը քեսպես, դեք եվ որ ինձ այս դասի Մերսեդես են նվիրում, ենքան հեշտ ասել, տեր չկա մեկը քեսպես, բայց եվ որ դու կոտ հանկարժեքին ես կործնում, հարց առաջանում կկարավանաս ասել, տեր չկա մեկը քեսպես. Իդես եվ որ դու կո դժվարության ժամանակ երկրպագում ես Աստծուն, դու ամբողջ հոգևոր աշխարհում ցույց ես տալի, որ քո Աստված վեր է ամեն իրավիճակից ու իրավիճակը չի, որ կարող է քեզ թելադրել երկրպագես, թե ոչ. Գիտեք, ես խոսք եմ սրտում, ծնվել է 20-ի դեկտեմբեր ամսին. Գիտեք, իմ ավագործից պատերազմը զոհել է, իսկ մենք չէինք գտնում իրան. Ու ես մինչև հոկտեմբերի 10-ին եղել եմ Ղարաբաղում, գնում, գալիս էինք, մենք ծառայում էինք, ու երբ որ վերջի զանգը եղել է հոկտեմբերի 14-ին, ու դրանց հետո ինքը զանգ չուներ, մենք աղոթում էինք, աղոթում էինք, աղոթում էինք, ես աղոթում եմ, որ Մոսկվայի գեղեցի շատ-շատ աղոթել, ու գիտեք, որ պատերազմ ավարտվեց, զորքերը ցրված էին, սկսեցին զորքերը վերամիավորել, ու ես իմ ինկերս, որ մի սեր ղեկավարն ու իմ ավագ եղբայրս, մենք այնպեսի հավատք ուներ, չգիտեմ, ուղղակի այսպես սպասումով գնում էինք, որ մենք գտնելու ենք իրան կամ իրանից ինֆորմացիա ենք ունենալու, գիտեք, դա նոյեմբերի 13-ն էր, մենք գնացինք տանք իր զորքի մնացորդը, գիտեք, ինչ-որ մի ավագ սպայր ասեց, ինքան այդ գորազների ցուցակումը չենք գտնում իրան, գիտեք, դու որպես ծնող, որպես քրիստոնյա, որպես Աստծուն ծառայող քեզ համար հեշտ չի, որ դու գիտես, որ քո երեխային գնալու ես գտնելու, քեզ ասում եմ չկա. Ինձ համար այնքան մեծ հարված էր, դա ու ես գնալուց ես էի վարում մեքենան, հետ գալուց ի վիճակի չէի վարելու. Ու ճանապարհը երկու անգամ կանգնա, որտեղ շատ մեծ հարված ստացա, ես նաև առողջական առումով, բայց դեր այդ ամեն ինչ մեջ ցել անցկացրեց. Մենք ես հետ էի եկել, դու գիտես, որ դու գնում ես, կինդ սպասում է, որ դու որպես տան տղամարդ մի լուրով գալու ես, դու գիտես, դու հետ ես գալիս, ու նայում ես իր աշխենոս մեջ չեն գտնում իրան, գիտեք, անցան օրեր, ես անընդհատ գնում գալիս էի, ու մեկ օր, գիտես, իրականում ես անկեղծ կլեմ ձեր, դե շատ կոտրված էի, բայց երբ եք Աստծուն չեմ նվադրել, ու հիմա էլ չեմ նվադրում, ու ես ինձ շատ ես կոտրված բերիք սիվր ընգած աղոտում ու աղակում էի, տեր ասում էի, գոնի ասա ուրատով ես, եթե քոմոտ ասա քոմոտ է, եթե շտոտ տեղ ասա որ իմանան, գոնի իմանան, գուրա, ուտես իրականում չգիտեմ, ես չեմ ուզարա որևից եմ լիկը դրամ էչ ամաստ են չմիչ ու ես եմ անցել ու ասպում եմ, ուտես ես ինձ աղակում եմ, գորում եմ, ասնեմ տեր, ասա ուրա դանել ես, իրանը դանել էր, ինքը շատ էր սիրում Իսուսին, ինքը ծառայող էր, ինքը եկեղեցում ծառայում էր, ինքը ասենց նվիրված ազնվորություն էր, ու գիտեք ինչ դեր հետաքրքիր, որ մենք են իմ ներսում ինձ այն է գալիս, կարող ես ձերքերդ բարձրացնել ու երկրպագել Աստծուն, գիտեք, եթե դու ցավի մեջ ես ու գոռում ես տեր ուրա տղես, ու հանկարծ քո ներսում ձայնը բարձանում, որ կարող ես ձերքերը բարձրացնել ու երկրպագել Աստծուն, սերես դեռքան հեշտ չի, ես բացի որ դու բարձանում ես, գիտեք ես հիմա չեմ ուզում գովազդ անեմ, ուղղակի ուզում քեզ ասել, որ երբեմն դու կարող ես դժվարության մեջ ունես, բայց հիմա ցածալի քեզանից առաջ մարդիկ են անցել, ավելի սարսափելի դժվարությունով, բայց իրանք իրանք ձերքերը բարձրացրել ու երկրպագել են Աստծուն, գիտես ինչ դեր ամենա, ու գիտես ես ինձ կանգնած եմ, ու գիտես ինձ համար ինքան դժվար էր, դես անկեղծ կլինեմ քո հետ, ես չեմ ասել, հենց ասեց, հա, հալելույա, բան, դես չի եղել, իրականումը դես չի եղել, բայց գիտես ինչ, գնալով
ին ձերքերը ասենց ես աղոթում էի լեզներով ասենց կամանց, կամանց ին ձերքերը բարձացան, ու ես կամեցին տանս էդ զալենք ասում դրա մեջտեղը, ասի Հիսուս, դու իմ Աստված ես. Ամեն. Ասի դու իմ Աստված ես. Ասի ես չգիտեմ ինչ եմ բախտելու, ես չգիտեմ իմ որդում ոնց եմ գտնելու, ես չգիտեմ ինչ ա լինելու, դա դեկտեմբեր ամիսն էր, սկզբներ էր, նոյեմբերի վերջ դեկտեմբեր էր, այդ օրերն էին, ասի բայց մի բան հստակ որոշում եմ կայացնում, ասես հիմա ամբողջ հոգևոր աշխարհում ասում եմ, ես շարունակել եմ քեզ ծառայել, ես շարունակել եմ քո խոսքը տանել, ես շարունակել եմ մարդկանց ասել, որ դու բարի Աստված ես. Ուծը մեկ ըստեղ ասիք դեշ կես, տղում ոտ իշվոր բան խաղթվել է, չի խաղթվել։ Աստված բարի է։ Ու գիտես ինչնա, ու ասես ինչ դու հրաշ կեղա ու տղայիտ կտար չէ, ինձ մարդ ամսին են զանգել ասել է, որ տղայիտ դին կտել ենք, ու դեմը թեյով։ Հայց գիտեք իմ կյանքում որոշում կար, ես շարունակելու եմ քեզ ծառայել։ Ու գիտեք ես մեկ օր աղոթում էի, ու նորից ասում է Տեր, ուզում եմ, որ դու իմ տղայի տեղ ասես, ու գիտեք հանկարծ իմ ներսում մի ձայն եմ լսում, գնա այդ երեխաներին թաքշորեր հարցրա, ասում Տեր, ես ասում եմ, ուր են տղես, դու ասում ես գնա այդ երեխաներին թաքշորեր հարցրա, գիտեք ես ասի, բայց որ դու ասում ես ես կանեմ, մենք գնացինք Արագածավան և 63 թե 64 երեխայի տակ ուտկեք, սպարցիրկեք ու գլխարկներ ենք հարցրել, որոնք որ սենց բարակ սվի դրով ձմերված հրտին դրսում ման էին գալիս, գիտեք հիմա ես 40 երեխա ունեմ, ես ամեն մեկնիս իմ տանելիս պես, ես սինաց ամեն անգամ գրկում եմ, իրանք եվ որ գալիս են կենտրոն, բոլորին գրկում ենք մենք, ու ես շատ եմ խոսել ասել եմ ինչ, որ ես կանայ եմ տղուս համար ալելու եմ ես երեխեքյան, որ ես կյանքերը պոխվեմ, դժվարության ժամանակ, ինչ կանով կկարովանաս ձերքերդ բարձասնես ու երկրպագես Աստծուն ասես, որ դու աստումցույս տասկո հավատարվությունը, որ կապչունի ինչ մեջով ես դու անցնում, կապչունի դու ուր ես, կապչունի թե ինչ ծավի մեջով ես անցնում, այդ ծավը չի անցնում, բայց մի որոշում կա, գնալ միջև վերջ Հիսուսի հետևից, ու երկր պագել իրեն, չէ դաթարել դարնալ իրա երկր պագում, այլ շահունակել, որը տեր երկինքը մեզ ասպասում, գտես եվս մի ակնթարդ, մենք բոլորից շատերս թակել ենք երկկի դուրը, գտես կյանք ենքան առագ ավազում, չս էլ հասցեմը, արկով թեղակի սենց ենքան, որ ամոտխած մտնելու ես ու երկնքի դրան հետևը սենց կուչ կաս, ուդեք ես չեմ ուզում, որ դրան հետևը կուչ կա։ Ուդեք ենքան կարովոր ասա, քող դժվարության ժամանակ, ու մեզ երկր պագում, քող դժվարու մեկ ա դու իմ տերն ես, հետեք ենքան մարդկածից եմ լսել, մեկ ա մեկին այս խպեցին, աստված ինչ ինչ պաշպանեց ինձ, ինչ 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 չարեց, ես մեկը գումար գործեց, են մեկը ունեցված գործեց, սեք, դեկտեմբեր ամսին, եվ որ մենք Արցախից տեղանգացների ես կեզ հիմա երկարկանի տան բանաներ եմ տալիս,
Իմ Մերսեդեսի բալանին եմ քեզ տալիս։ Բայց դիմացը մի բան եմ ուզում, կարաս ասես ուրա տվես։ Ես գլուխը կախեց, գնաց հերթ կանգնեց։ Մենք հաճախ մենք նյութական այնքան կարևոր բաների հետ ենք փոխում։ Գիտեք, այդ արժեքները չեն համապատասխանում։ Եկեք մեր կյանքի բոլոր իրավիճակում որոշում ունենանք։ Ես ձեռքերս բարձրացնելու եմ ու ասելու եմ, որ Հիսուս, դու իմ Տերն ես, դու իմ Աստվածն ես, չկա մեկը քո նման։ Չկա մեկը քո նման։ Ես եթե դու դրա մեջ ուստում ես ու կարողանում ես ձեռքերդ բարձրացնել, գիտես դու ինչ ես անում, երկինքը ուրախացնում ես։ Գիտեք, մեկը ուշ է շուտ բոլորս երկնքում ենք հավաքվելու։ Մեկը ուշ է շուտ բոլորս երկինք ենք գնալու։ Ու հարց, ինչքանով կուզենաս երկնքում լինես, ինչքանով կուզենաս դժողքում լինես, դա քեզանից է կախված։ Բայց ես քեզ մի բան կքաջալեր եմ, սելի քույրիս, եղբայրս, ինչի մեջով ուզում ես անցի, ձեռքերը բարձրացրա ու սկսի երկրպագել իրան, ինքը քեզ դրա մեջով անցկացնելու է։ Գիտեք, հիմա այդ երեխաները, որ գալիս են ու ես իրանց գրկում եմ, գիտեք, իմ մոտ ամեն ինչ փոխվում է։ Հիմա կասի, գուցե մեկ ասի, ինչ ակոտաղ են, հետ է գալիս, չէ՞, բայց ես իրանց մեջ ուրիշ բան եմ տեսնում, որ իրանք են խավարում պահված գանձերն են, որոնք որ կարան ապագա փոխել, որոնք որ կարան կյանքեր փոխվել։ Ամեն։ Եթե մենք չգիտենք երբեմն մեր հետ ինչ ա լինում, ինչ ա մարա լինում, բայց եթե մենք շարունակում ենք Աստծո հետ գնալ ու Աստծո ճանապարհով գնալ, այդ դժվարությունները մեզ չեն կանգնեցնի, մենք շարունակենք գնալ, մենք շարունակենք ավետարանենք հարուսել։ Մենք հիմա ավելի շատ ենք ավետարանենք հարուսում, մենք հիմա ավելի շատ ենք մարդկանց Հիսուսի մասին խոսում, մենք հիմա ավելի շատ ենք մարդկանց ասում, որ Աստված բարի է ու կարա քեզ փրկի ու կարա քեզ դժողքից դեպի հավիտենական կյանքը տանի, որովհետև ինքը քեզ սիրում է, ու ինքը քեզ սիրելով ամենամեծ զոհն է արել։ Դեք մեկ օր ես Երևանի եկեղեցում էի ու սենց սկզբի ժամանակներ շատ դժվար ժամանակներ էի ունենում, մեն ամենավերջում սենց բախկված աղոթում էի, մեկ էլ մի սենց ձայնը լսում եմ ներսում, հիմա հասկանում ես ինձ, հիմա հասկանում ես ինձ, ես եվ որի սխաչի վրա էր ու գոռում էր Աստված, իմ Աստված, իմ ինչու փողացիր, չէ մտածում եք հոր սիրտը ուրախ էր, այս հայրը գիտեր ինչ էր անում, ասելիս եվ որ դու այդ դժվարության մեջ ես ու գոռում ես Աստված, իմ Աստված, իմ, այդ սիրող հայրը էր քեզ սիրում, բայց ինքը գիտի ինչ անում, ինքը գիտի ինչ անում, եկեք շարունակենք իրան երկրպագել։ Ես ուզենամ, որ քո կյանքում որոշումներ փոխես։ Ուզենամ, որ քո կյանքում ուղղակի որոշում կայացնես։ Ինչ է ուզում ալինի, ես ձեռքերս բարձրացնելու եմ ասում եմ, դու ես Հիսուսի Տերը։ Այս աղջիկը ինձ մերժեց, ամուսնության առաջարկ կարի մերժեց, վերջ խրում եմ, գնում եմ եկեղեցի։ Եկեք այդքան չէ ժամանակ, Հիսուսը թամ գնով ամեզ գնե, եկեք մեր գինը պահենք, եկեք ասենք ամբողջ հոգևոր աշխարհին, որ Հիսուս ինչ էլ որ լինի, մեկա դու ես իմ Տերը, մեկա դու ես իմ Աստվածը, մեկա ես մեռնեմ էլ, ձեռքերս բարձրացնելու եմ ու երբեք վախենք քեզ։ Գիտեք, շատ անգամ ենք մարդկանց մերժում, շատ-շատ մարդկանց են օրինակ դառնում, բայց գիտես, այդ քո մի քայլը կարա շատերի կյանքը փոխի, քո մի քայլը կարա շատերի կյանքը փոխի, դրա համար խնդրում եմ, դարձի իրականում են մեկը, որով Աստված քեզ նայելու է ու հրեշտակներին ասելու է, իրա նմանը չկա, ինքին լավագույնն է, ինքին լավագույնն է, շրջվի կողքինիդ ասա, դու կարող ես լինել լավագույնը, դու կարող ես լինել լավագույնը։ Դեք երկրպագուն նա չի, որ մենակ երկում է, այլ ինք իրա կյանքով ցույց է տալիս, որ ինքը երկրպագում է Հիսուսին։ Մենք կարող ենք երկել, ծաղրը երկել, բայց մեր կյանքը դրա մասին չխոսի,
ինքը մենք երկ կյանքով ասենք, որ մենք երկրպագում ենք Հիսուսին, որովհետև ինքը արժանի է։ Իրանից բացի մեկը չկա, որ մենք երկրպագություն տանք, դա մենակ ինքն է։ Կապ չունի քո դժվարությունը, կապ չունի քո խնդիրը, կապ չունի դու ինչի մեջով ես անցնում։ Իմացածը է, քեզանից առաջ մարդիկ ավելի վատ բաների մեջով են անցել, բայց չեն դադարել երկրպագել Աստծուն։ Դրա համար խնդրում եմ քեզ, քո կյանքում որոշում կայացրա, ես կերկրպագեմ Հիսուսին իմ կյանքի բոլոր իրավիճակներում, իմ կյանքի գարնանը, իմ կյանքի աշնանը, իմ կյանքի ամռանը, իմ կյանքի ձմռանը, որտեղ մենք երբեմն այդ 4 սեզոներով անցնում ենք, ով ասել որ քրիստոնյա կյանքում մենակ ամառը լինելու, ձմեռը այդ ձմեռը այդ քո դժվարությունն է, այդ քո տառապանքն է, այդ քո խնդիրներն են, ինչքանով ես պատրաստ այդ ամեն ինչի մեջ կանգնելու, ասել Հիսուս, դու իմ Տերն ես, ես սիրում եմ քեզ, դու իմ Տերն ես, ես սիրում եմ քեզ, դու իմ Տերն ես, ես սիրում եմ քեզ, գիտեք, ամիսներ շարունակ ես ծափ չեմ զարկել, ամիսներ շարունակ մեր եկեղեցում մենակ երկրպագության երկեր էին հնչում, ինքը շնորհակալ եմ եկեղեցում, որտեղ որ ծառայում եմ, բայց մեկ օր մի հովի շրթելով Աստված մի հետաքրքիր բան ինձ հետ խոսեց, երբ որ ես ավոթում էի այդ երեկոյան, Աստված ուրիշ բաներ էր խոսեց, մեր փառաբանության ավագին ասիրեն, վաղը վերջում ենք սենց մարշային երկեր, որովհետև ասես հոգևոր աշխարհը պետք է իմանա, որ եկեղեցին խփել ես իր հովվին, բայց եկեղեցին չպետք է տկարանա, պետք է կանգնի ու սկսի փառաբանել, ու գիտեք, երբ որ մենք սկսեցինք այդ իրական փառաբանությունը, այդ եկեղեցու մթնոլորտը փոխվեց, տարածքի մթնոլորտը փոխվեց, ու սկսեցին մարդիկ ապաշխարելու գալ, գալու գալու միջև մեր գալիս ու էլի պտի գալ, ուզեմ նա մենք գինեն վճարը, այս մարդիկ պրկրում են, սելիս, քեզ անիցակախված, ինչ կարով կկանգնես ու կասես Հիսուս, դու իմ Աստվածն ես, թե կասես է, ես մտածում էր, որ գնամ եկեղեցի կամուսանան, ես մտածում էր, որ գնամ եկեղեցի հարցերս կլուծվեն, ես մտածում էր, որ գնամ եկեղեցի տանս պրոբլեմը կլուծվի, երեխեք մի բան ասեմ, Աստծո երեխեք, հավատացեք այդ ծավը նման, Աստված ամեն բան կարա փոխի, բայց նրանցից առաջ մի բան ուզում տեսնի, ինչքանով կբարձրացնես ձեռքերը, դու կասես Հիսուս, դու իմ Տերն ես, դու իմ Աստվածն ես, թեև թզեն ինչ ծաղկի, թեև հոտի բերքը, ծառը բերքը չլինի, հոտից ինչ որ բան, Մարգարեն ասում, մեկը ես իմ Աստծուն եմ երկրպագելու, ինչքանով ենք մենք մեր կյանքով դա ցույց տալիս, ոչ թե խոսքերով, այլ մեր կյանքով։ Ես ես այսօր այստեղ եմ, ու իմ համար պատիվ է ձեզ ծառայելու, շնորհակալ եմ ողջ սարով, որ պատիվ ունեցա ծառայելու ձեր եկեղեցում, ես մի բան կարող եմ հստակ ասել, ոչ մի բան թողքեր չկանգնեցնի, ոչ մի բան, ու ոչ մի բան առաջ մի կանգնի ու մի ծնկի, բայց Հիսուսի առաջ, որտեղ այդ դժվարությունները գալիս են ու քեզ ծնկի բերելու դժվարությունները առաջ, բայց մենք իրենք չունենք, ժամանակները սեղմվում են, օրերը չար են, բայց շուտով Տերը գալիս է, մենք իր հետ ենք լինելու, ես մեկ օր երկնքում, երբ որ մենք հավաքվենք, մոռանալու ենք ստեղ դժվարությունները, ուրախանալու ենք, որ բոլորս երկնքում ենք, մեր տուն անտեղ է, ամեն։ Ես խնդրում, որ դու հիմա ուղղակի գլուխդ խոնարհես, ու մենք միասին աղոթենք, հալելույա Տեր, շնորհակալ եմ քեզ սիրելի Սուրբ Արքան, թանկագին Սուրբ Հոգի, ես խնդրում եմ քեզ, որ դու այսօր կպնես ամեն մեկին, ամեն մեկի սրտերի մեջ Տեր, վառես քո կրակը Տեր, որ ամեն մեկը ինչ դժվարության մեջով էր, որ անցնի, այդ դժվարություն իրան ուղ չտա Տեր, ինչ իրավիճակի մեջով էր անցնի, այդ իրավիճակը իրան ուղ չտա,
այլ ինքը կարողանա ձեռքերը բարձրացնել ու ասել, որ դու իմ Աստվածն ես, դու իմ Տերն ես, ու չկա քո նման մեկ ուրիշ Հիսուս։ Ես օրհնում եմ այս եկեղեցին Տեր։ Ես աղոթում եմ, որ ամեն մեկը Տեր ջան, ամեն մեկը դառնա այն կրակի կտորը, որը որ դու ուզում ես Տեր, որ ամեն մեկը դառնեն կրակը, որ ուր որ կմտնի Տեր, ամեն մեկին վարի քո կրակով արքաջան, որ Տեր իմ Աստված, ամեն մեկը, որ ուր որ կգնա, այն կրակը իրանց մեջից խոսի, ուրիշի կյանքերը վարի, ուրիշի կյանքերը բորբոքվեն, քո սուր կրակով արքաջան, ես օրհնում եմ այս եկեղեցի, օրհնում եմ հովվին Տեր, աղոթում եմ, որ կողքին իրականում են հզոր մարդիկ բարձանան, այն տեսիլքի մեջ, այն թևերը բարձրացնող մարդիկ, որոնք որ չեն վախենա դժվարություններից, այլ կգնան միջևերջ ու կհաղթեն, ու Տեր իմ արքա, քո անունը կփառավորեն։ Շնորհակալություն քեզ Այր, ես պատվի համար, որ այսօր ունեցանք այստեղ ծառայելու, օրհնում ենք այս եկեղեցին, ասում ենք Տեր, թող իրականում քո հրաշքները անպակաս լինեն այս եկեղեցուց, քո զորության դրսևորումները անպակաս լինեն այս եկեղեցուց։ Մենք օրհնում ենք ամեն մեկի ընտանիքը Տեր, ասում ենք շնորհակալություն Հայր ջան, Հիսուս Քրիստոսի անունով, եւ բոլորն ասեն ամեն։ Շնորհակալություն Հիսուս։